A1 level vocabulary, food and drink, part 3. Ice cream. Իդեպ ինքը նաև լինում է հաշվելի, այստեղ ես իրան հաշվելի եմ գրել an ice cream. Այդպիսի բարեր ունենք, հա, բարերի խումբ, որ եւ հաշվելի են լինում եւ անհաշվելի. Both. Countable and uncountable. Ice cream is correct. An ice cream is correct. Chocolate. Cheese. A cake. A picnic. Meal. Ես բառն էլ երբեմն կարելի լինի հաշվելի meals. Sugar. Butter. Meat. Crackers. A coffee shop. Ես վերջինը a coffee shop. Cafe բառը, cafe սրճարան։ Հայերենում ուղղակի առանձին տես տարբերակում չունենք, կամ միգուցե կա, ես տեղյակ չեմ։ Coffee shop-ը տարբերվում է cafe-ից նրանով, որ օրինակ այնտեղից կարաս սուրճել առնես, հա, ու տանես քո համար տանը եփես, հա։ Ինքը հենց սրճի վրա մասնագիտացված խանութի տեսակ է, հա, a coffee shop։ Իսկ cafe արդեն սովորական սրճարանն է։ Okay. That's it. See you next time.